Լարու մարզի զորագյու խամայնքը հիմնադրվել է 1804 թվականին, գտնվում է ծովի մակերևույթից 1200 մետր բարձրության վրա։ Համայնքն ունի 80 տնտեսություն և 234 բնակիչ։ Խնդիրները բազմաթիվ են։ Գյուղը գազիֆիկացված չէ, ֆինանսական միջոցների սղության պատճառով չի գործում նախակրթարանը։ Ամբողջովին քայքայված է խմելու ջրի ներքին ցանցը, ինչի պատճառով ջրի մաքրության հարցը կասկածի տակ է։ Պետական միջոցներով հարթեցվել է ճանապարհը, իսկ հա ասֆալտապատման աշխատանքներն ուշանում են։ Կալուսավորության խնդիր։ Համայնքում բացակայում է ոռոգման ջրի ցանցը, որի պատճառով տուժում է բերքատվությունը։ Ֆելեի հոտածա փոստերով ջրերի վթարային տեղեր շատ ունենք, անհրաժեշտ է շտապ անպայման փոխելու։ Պարզապես գերմանական ծրագրով ասում են նախատեսված, բայց երբ կանեն, մենք չգիտենք, ամեն տարի ասում են այդ օգտարի։ Ասֆալտապատումը ամենակարևորը եւ խմիչքի ջուրը։ Նույն երրորդը գազաֆիկացումը։ Ինքապետի խոսքով 6.5 միլիոն համայնքային բյուջեով խնդիրներից գոնե մեկը նույնիսկ մասնակիլություն չի կարող ստանալ։ Անի Հարությունյան, մոլորակ։